Մեդիդանն գիլիգյու գաթող Օգոստյան Անտիլիասի Մայրավանքի շրջապագի մեջ տեղ ունեցավ ցաղկաբսակներ ուզեդեղում հայ քաղաքական երեք կուսակցություններու Հայաստանի տեսփանին գազմագերբություններու եւ միություններու գոմե։ Հանդիսության առաջին խոսք առնողը եղավ Ռամգավար ազդագան գուսակցության անունով դոկտոր Վասկեն Ժամգոչյան, որ հայտարարեց, թե հայկական ցեղասպանության 56-ամյակին ոգեգոչումը մասնավորապես այս անկրվանին հայ ժողովրդին համար վերարժևորման բահմն է, հաստատելով, որ այս հանդիսությունը ինքնինաբացույց մնե այն վճռագամության, որ հայ ժողովուրդը զանազան հատվածներով, բայց միացույլ ամբողջականությամբ հավատարիմ պիտի մնա իր բանչադիրության ոգին եւ հայտադին։ Հայ հապոգան տաշնակցության Լիբանանի գետրոնական գոմիդեի անդամ Կարնիկ Մգրդիչյանի խոսքի մեջ ընդգծեց, որ այսօր ցեղասպանությունը կշարունակվի նոր զենքերով։ Թուրքիա pedagogical մագարտակի վրա կգիրարգե բաթմական ճշմարտություններ ու խեղաթյուրման եւ շխտումի ծրագրված եւ հետեւողական քաղաքականությունը։ Մգրդիչյան գենսական համարեց, որ այս կացության թիմած միասնականության ամուր լարումով եւ հարադեվ բայկարով բանչադեր մնանք մեր արդար հողային բանչներուն, զորակցինք անգախ Հայաստանի pedagogical-ն իքին ամեն զոհ ության նաև բահբանելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Լիբանանի մեջ Հայաստանի տեսփան Աշոտ Քոչարյան խոսք արավ եւ ասավոր հայությունը իբրև հավաքական ազգ եւ բեդություն, իր մեջ կդա փավարար ուժ վերաթարնալու միջազգային փեմ, ամբողջ աշխարհին ասելու, թե գշարունակի իր հավերժական ընթացքը եւ վճռական է թույլ չդալու հայկական ցեղասպանության նման համամարտկային ոչիրներ ու գրկնության։ Հայկական ցեղասպանության 56-ամյակի հանդիսության եզրափակիչ պատկամը փոխանցեց Նորին Սուրբ Օձություն դերդեր արամարաչին գաթողիկոս, որ հայտարարեց, թե ժամանակը հասած է, որ շեշտը թրվի Թուրքիային հադուցում բանջելու հարցին վրա։ Միան չի փաբերսել, որ մենք բանջներ ունենք։ Եթե օրը պայմանները փոխվին, եւ մեզի սեր ինչ կուզեք, մենք պատրաստ պիտանք խորսնամես հստակ տվյալներով ցույց տալու ցեղասպանին եւ աշխարհին, թե ինչ է մեր պահանջը։ Հայկական ցեղասպանության 56-ամյակի ոգեգոչման միացյալ հանդիսությունը վերջ կդավ Սարդարաբադ հաղթերքի հոդընկայս ունգընտրությամբ եւ շուրջ 3000 հայորդիները իրենց բնակարանները վերադարձան բայկարը շարունակելու հանձնարարությամբ մինչեւ ազատ, անգախ եւ միացյալ Հայաստանի համահայկական մեծ երազին իրագործումը։